Ավիացիայի վարչությունը պարբերաբար ՀՀ ԱԳՆ-ի միջոցով մագիտ ստացել է անվտանգության խորհրդի բանաձևերի պահանջների կատարման գրություններ։ Ներկայացվել են նաև տեղեկատվություններ, որ ՀՀ-ում գրանցված օթանավերը աֆրիկյան երկրներում ներգրավված են զենքի անօրինական փոխադրումներում։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունից օրեր անցան եւ ադեկվատ միաբանության համահիմնադիր Արթուր Դանիելյանը իր Facebook-յան գրառման միջոցով հասարակությանը կոչ արեց բռնվել։ Նույնատիպ սկանդալային տեղեկություն ունի։ Ռուսաստանում ձերբակալել են մի ինքնաթիռ Մաքսանենք սիգարետ, որը Հայաստանից էր մատակարարում երկրի առաջին աներձակը։ Հիմա հասկանում եք, խի իրանք կյանքում Ռևազյանին չեն հանձնի, որտեղ Ռևազյանը դրանց սախին կհանձնի։ Աֆրիկյան երկրներում զենքի ապօրինի փոխադրումների օրինակով վարչապետը նշել էր, որ սա համակարգային խորը խնդիրների վկայություն է։ Աֆրիկայում բազավորված օթանավերի նկատմամբ ունի պարտավորություններ ավիացիայի կոմիտեն, բայց մեր կարգավորումներով չունի լծակներ այդ պարտավորությունները կատարելու, և դրա արդյունքում տեղի են ունեցել մի շարք զարգացումներ։ Ազգային ժողովի պատգամավոր Հրաչի Հակոբյանը շտապել է հերքել Մաքսանենք ծխախոտի գործում ունեցած իր ներգրավվածության մասին տեղեկությունը։ Արարատ Նյուզի հետ զրույցում նա ասել է, որ տեղեկությունը ակնհայտ սուտ է և ինքը ոչ մի կապ չունի։ Արթուր Դանիելյանն էլ հրապարակել է իր ունեցած տեղեկությունը ծխախոտի արժեքի վերաբերյալ, գրել է. Կրասնոդարում ձերբակալված Մաքսանենք սիգարետի ընդհանուր արժեքը 2 միլիարդ դրամ է։ Ռուսական Նովիե Իզվեստիան գրում է, որ ապրիլի 25-ին Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության աշխատակիցները Կրասնոդարի օդանավակայանում Մաքսանենք ծխախոտի խմբականակ են կալանել։ Արգրավել է 40 տոննա կամ 2700 արկղ հայկական ակցիզներով ծխախոտ, իսկ չվերթն իրականացվել է Երևանից։ Բեռի ընդհանուր արժեքը մոտ 300 միլիոն ռուբլի է։ Ըստ տեղեկությունների, օթանավը Երևանից մեկնում էր Աֆղանստան, Կրասնոդարում և Դուշանբեում նախատեսված կանգառներով։